Այսօր ամբողջ օրվա ընթացքում Սիրիայի մայրաքաղաք Դամասկոսում ջերմաստիճանը չէր իջնում +21-ից, արևելյան ջերմությամբ ու եվրոպական ճշգրտությամբ։ Հենց այսպես այստեղ դիմավորեցին Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանին, ու այդ ոգով էլ անցան հայ-սիրիական բարձր մակարդակի հանդիպումները։ Փոխադարձ ջերմությունն ու հարաբերությունների բարձր մակարդակը զգացվեց հենց օդանավակայանում նախագահ Սերժ Սարգսյանի եւ տիկին Ռիտա Սարգսյանի դիմավորման արարողությունից։ Հայաստանի նախագահի պաշտոնական այցի առաջին կանգառը Սիրիայի ժողովրդական պալատն էր։ Դիմավորման պաշտոնական արարողություն Սիրիայի նախագահ Բաշար Ալ-Ասադ եւ տիկին Ասմա Ալ-Ասադը մուտքի մոտ ողջունում են Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյանի եւ տիկին Ռիտա Սարգսյանի։ Սերժ Սարգսյանի այցը եւս մեկ քայլ է հայ-սիրիական բազմադարյա հարաբերությունների խորացման համար։ Երկ կողմ եւ ընդլայնված կազմով հանդիպումներից հետո հայտարարեց Սիրիայի նախագահը. Մենք քննարկել ենք շատ հարցեր քաղաքական եւ այլ բնագավառներում։ Խոսել ենք նաեւ այն խնդիրների մասին, որոնք խոչընդոտում են մեր երկրների միջև առատատեսական հարաբերությունների զարգացմանը։ Կարծում եմ, իմ եւ Սիրիայի նախագահի միջև ստեղծված ջերմ բարեկամական կապերը կդառնան այն կայուն և ամուր երաշխիքը, որ կապահովեն մեր երկկողմ հարաբերությունների բնականոն զարգացումն ու խորացումը։ Նախագահները քննարկել են բազմաբնույթ հարցեր, հստակեցրել միմյանց դիրքորոշումները տարածաշրջանային միջազգային մի շարք խնդիրների վերաբերյալ։ Նախագահ Սարգսյանի այս ընթացքում ստորագրվելու է 10 հայ-սիրիական փաստաթուղթ էներգետիկայի, գյուղատնտեսության, արտադրության եւ այլ բնագավառներում համագործակցության վերաբերյալ։ Տարածաշրջանային հարցերին անցնելով Բաշար Ալ-Ասադը բարձր գնահատեց Հայաստանի նախագահի նախաձեռնությունը հայ-թուրքական հարաբերությունների կանոնակարգման ուղղությամբ, ընդգծելով, որ դա անշուշտ կնպաստի տարածաշրջանային անվտանգությանն ու կայունությանը։ Հայաստանը առանց կասկածի տակ առնելու եւ մոռացության մատնելու իր պատմությունը համոզված է, որ հակամարտությունների եւ ճգնաժամերի լուծումը հնարավոր է միայն խաղաղ բանակցությունների եւ երկխոսության ճանապարհով։ Ելնելով այդ համոզմունքից, Հայաստանը լուրջ ջանքեր է գործադրում Հարավային Կովկասում խաղաղությունը, կայունությունը եւ անվտանգությունն ամրապնդելու ուղղությամբ։ Հայաստանի նախագահի խոսքով հենց այս համատեքստում պետք է դիտարկել Թուրքիայի հետ հարաբերությունները կանոնակարգելու փորձը եւ Հայաստանի կողմից մինչ օրս առած քայլերը վճռականության ապացույց են։ Այսօր Հարավային Կովկասում ինտեգրացիային խոչընդոտող հանգամանքներից է նաեւ Ադրբեջանի որդեգրած անհանդուրժողական դիրքորոշումը։ Այսօր Ադրբեջանը միակ երկիրն է, որ մերժում է տարածաշրջանային համագործակցության ծավալումը, փոխարենը հնչեցնելով ռազմական ռետորիկա։ Եվ պատահական չէ, որ Ադրբեջանը աշխարհում միակ երկիրն է, որ հանդես է գալիս հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման դեմ։ Ասուլիսի ընթացքում Հայաստանի նախագահին հարցրեցին Ղարաբաղյան բանակցությունների ներկայի մասին։ Ես որպես Հայաստանի Հանրապետության նախագահ պարտավորություններ ունեմ ապահովելու Լեռնային Ղարաբաղի բնակչության անվտանգությունը։ Եվ ես փնտրում եմ լուծումներ, որոնք հնարավորություն կտան Լեռնային Ղարաբաղի բնակչությանը անվտանգ զարգանալ իր պատմական տարածքում։ Սակայն մեր տարածաշրջանում ևս ռազմատենչ հայտարարություններ են հնչում, խորանում է թշնամանքը, փոխադարձ կասկածամտությունը։ Նախագահ Սարգսյանը հիշեցրեց օրերս իր հրապարակային առաջարկը Ադրբեջանին կնքել ուժիչ կիրառման մասին համաձայնագիր։ Ադրբեջանն այս առաջարկը մերժեց, ինչը խոսում է նրան նպատակների մասին, և ինձ համար մի քիչ տարօրինակ է, տարօրինակ այն առումով, որ ուժի և դրասպառնալիքի չկիրառման պարտավորություններ ամրագրված են ՄԱԿ-ի կանոնադրությունում, բազմաթիվ այլ իրավական փաստաթղթերում։ Մենք դարձել ենք Եվրոպայի խորհրդի անդամ, պարտավորություն ունենալով խաղաղ ճանապարհով լուծել Լեռնային Ղարաբաղի խնդիրը։ Ադրբեջանը արհամարում է միջազգային իրավունքի այս կարևորագույն սկզբունքը։ Սա լավ բանի չի կարող հանգեցնել։ Այսպիսի իրավիճակ էր նաև 90-ական թվականների սկզբներին, երբ որ մենք ասում էինք խաղաղ ճանապարհով պետք լուծել Ղարաբաղի խնդիրը, Ադրբեջանը վերջ-վերջո գնաց ագրեսիայի, և այսօր ունենք այն վիճակը, ինչ որ ունենք։